Շախմատի տղամարդկանց Հայաստանի հավաքականը Հունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտում ընթացող համաշխարհային 45-րդ Օլիմպիադայի 6-րդ տուրում 2.5-1.5 հաշվով հաղթեց Ֆիլիպինների թիմին։ Հաղթանակներ տարան սպիտակ ֆիգուրներով հանդես եկած Շան Սարգսյանն ու Ռոբերտ Հովանիսյանը, ծևերով ելույթ ունեցող Գաբրիել Սարգսյանը ոչ ոքի գրանցեց, իսկ Հայկ Մարտիրոսյանը պարտվեց։ Արման Փաշիկյանի գլխավորած թիմը նախորդ տուրերում հաղթել էր Մալթային, Անդորային, Բրազիլիային, Շվեդիային և պարտվել Չինաստանին։ Հայաստանի հավաքականը 10 միավորով բաժանում է 4-ից 12-րդ տեղերը։ Շախմատի կանանց Հայաստանի հավաքականը 5 անընդ մեջ հաղթանակից հետո 6-րդ տուրում 1.5-2.5 հաշվով պարտվեց Հնդկաստանի թիմին։ Վճռորոշ եղավ Էլինա Դանիելյան, Դիվյա Դեշմուխ Պարտյան, 40-րդ Քայլին, Հայուհի գրոսմայստերը անձնատուր եղավ։ Դանիելյանն աշխարհի 15-րդ համարի դեմ խաղում էր սև ֆիգուրներով։ Լիլիթ Մկրտչյանը սև ֆիգուրներով, Մարիամ Մկրտչյանն ու Աննա Սարգսյանը սպիտակներով ոչ ոքի ներգրանցեցին։ Հայաստանի հավաքականը 10 միավորով բաժանում է 5-ից 14-րդ տեղերը, Հնդկաստանը 12 միավորով միանձնյա առաջատարն է։ Համաշխարհային Օլիմպիադան անցկացվում է 11 մրցափուլով, կավարտվի սեպտեմբերի 22-ին, սեպտեմբերի 17-ին հանգստյան օրն է։ WTA-ում Հայաստանի միակ ներկայացուցիչ Էլինա Ավանեսյանը հայրենիքում է սեպտեմբերի 16-ին մեր թենիսիստու հին վարպետաց դասի անցկացրել պատանի թենիսիստների համար։ Վարպետաց դասից առաջ Արցախի թենիսիստու հին հանդիպել է Արցախահայ փոքրիկների հետ, ինչպես նաև հանդես էր եկել մամուլի ասուլիսով։ Էլինա Ավանեսյանի ընտանիքն Արցախի Հանրապետությունից է։ Շատ հաճախ ինձ տանը դիմում են հայրենով, փորձում են պատասխանել երբեմն ռուսերենով, երբեմն հայրենով։ Հայրեն շատ լավ հասկանում եմ, ուղղակի վստահ չեմ, որ կարող եմ հայրենով շփվել։ Մի քիչ ամաչում եմ, միգուցե հաջորդ անգամ արդեն ստացվի, ասաց Էլինան, իսկ վերջում նա արցախյան բարբառով շնորհակալություն հայտնեց ներկաներին, որ մասնակցեցին ասուլիսին։ Շնորհակալ եմ, դուք չէինք եկել էստեղ։